Շնորհակալություն, խնդրեմ Տիկին Զորաբյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Դավթյան, ես հույս ունեմ դուք հարգում եք ձեր ուսադիրները։ Ես պիտի կրկնեմ մոտավորապես այն հարցը, ինչ տվեց իմ գործընկերը 2018 թվականի մայիսին դուք ազգային ժողով միջնորդություն ներկայացրեցիք մեր նախկին ընդդիմադիր գործընկեր Նիկոլ Փաշինյանին պատգամավորական անձեռնմխելիությունից եւ հետագա գործընթացներում ներգրավելու համար։ Հետո, ինչպեսի պատասխան պետաիրավական հանձնաժողովում Էդմոն Մարուկյանի հարցին, թե ինչու հետ վերցրեցիք ձեր միջնորդությունը, դուք պատասխանել եք բառացիորեն հետեւյալը. Այո, ինձ նամակով դիմեց ՀՀ փոխվարչապետը, անկեղծ ասած ես չեմ հիշում այդ ժամանակ փոխվարչապետը ով էր, եւ խնդրեց հետ վերցնել դիմումը միջնորդությունը ազգային ժողովից։ Դրանից հետո ես նամակով դիմել եմ ազգային ժողովի նախագահին եւ խնդրել եմ օրակարգից հանել այդ հարցը։ Հիմա այսպես, ինչի եմ ասում, դուք հարգում եք ձեր ուսադիրները, դուք պնդում եք հիմա, որ երբ որ դուք միջնորդություն ներկայացրեցիք Նիկոլ Փաշինյանին զրկելու պատգամավորական անձեռնմխելիությունից, պնդում եք հիմա, որ ձեր միջնորդությունը եղել է ոչ թե քաղաքական պատվեր, իսկ ես վստահ եմ, որ ձեր միջնորդությունը եղել է միանշանակ քաղաքական պատվեր, այլապես ով էլ ձեզ նամակ գրեր, եթե դուք պնդում եք, որ տեղի է ունեցել եւ վստահ եք, որ տեղի է ունեցել հանցագործություն, դուք փոխվարչապետի նամակով պետք է հետ չկանչեիք, պնդում եք, որ ձեր հիմքերը բավարար էին Նիկոլ Փաշինյանին պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու համար, եւ ինչու եք այնտեղ զարմացած մի նայեք, հիմա մտածում եք ինչ ասեք, դուք ունեք բոլոր հարցերի պատասխանը, բայց դրան քիչ է մնացել, ու պնդում եք, որ ունեիք բոլոր իրավական հիմքերը Նիկոլ Փաշինյանին պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու համար, ինչու հետ կանչեցիք ձեր միջնորդությունը, ով է փոխվարչապետը, որ ձեզ գրավոր նամակով դիմի, սա Արմենպրեսին տված ձեր հարցազրույցն է, ինձ գրավոր դիմեց փոխվարչապետը, վերցրել եմ հետ։ Հիմա ասեք, պնդում եք, որ ունեիք հիմքերը բոլոր Նիկոլին պատգամավորական իրավական հիմքերը, եւ պնդում եք, որ Տիկին Զորաբյան, ժամանակը սպավել է, արձագանքի ժամանակ է։ Ինչու հետ կանչեցիք ձեր միջնորդությունը, եթե դա քաղաքական պատվեր չէր, եւ իրավիճակի փոփոխությամբ ձեզ օրվա իշխանությունը չզանգեց սուպերով եւ չասեց գնա միջնորդությունը հետ վեկալ։ Շնորհակալություն Տիկին Զորաբյան։ Ուրեմն դուք վկայակոչում եք իմ խոսքեր, որոնք հրապարակային են, հետեւաբար այդտեղ պնդելու, հաստատելու կամ ոչ մի բան չկա։ Դուք հրապարակ ինչ արել եմ, հրապարակային եմ արել։ Իսկ հիմա, որպեսզի ձեր հարցին ձեր ուզած ձևով պատասխանեմ, խնդրում եմ արձագանքում հայտնեք, թե այսօրվա քննության առարկայի հետ դա ինչ կապ ունի, ու ես ձեզ կպատասխանեմ։ Արձագանք Տիկին Զորաբյան։ Միացրեք Տիկին Զորաբյանի խոսափողը։ Միացված է Տիկին Զորաբյան։ Ինչ կապ ունի, որովհետև ես վստահ եմ, որ վաղը, իսկ այդ վաղը ես կարծում եմ շատ հեռու չի, հարմար վիճակում եք հայտնվելու, երբ որ կապ չունի, ես կլինեմ այստեղ պատգամավոր, թե չեմ լինի, ինչ որ մի պատգամավոր ձեզ հարցնելու է, դուք պնդում եք, որ այն, ինչ որ դուք այսօր անում եք, իրավական գործընթաց է եւ ոչ քաղաքական հաշվեհադար, եւ մի հարց, դուք անհարմար չեք զգում այսքանը։ Տիկին Զորաբյան, ուսով եմ դուք ձեր հարցի պատասխանը շատ լավ գիտեք։ Ուրեմն դուք շատ լավ գիտեք, որ ես երբեք անհարմար զգալու իմ պաշտոնական գործունեության առումով առիթ չեմ ունեցել, այսօրվա առումով ավելին չեմ ունենա, եւ ես այսօր ամենայն պատասխանատվությամբ կատարում եմ իմ պաշտոնական պարտականությունը։ Իսկ իմ պաշտոնական պարտականությունը շատ հստակ է։ Հանցանք կատարած յուրաքանչյուր անձ, անկախ բոլոր չափանիշներից, պետք է ենթարկվի քրեական պատասխանատվության։ Մենք շատ ենք առիթ ունեցել այս դալիճում իրար հետ, երբեք կորեկտության սահմանը չեմ անցել, այսօր էլ չեմ անցնի, Տիկին Զորաբյան, ընդամենը բարեկամաբար ձեզ խորհուրդ կտամ, էմոցիոնալ հայտարարությունները ձեզ վնասում են, այդ ձեզ անհարմար վիճակի մեջ են դնում, Տիկին Զորաբյան ջան,